Всё, ծածկի։ Փակեցիք, որ հանձնեք վաղը։ Բերանս էլ չի փակվում, ասամ։ Առավոտյան որևէ տեր հայր այստեղ չի լինելու։ Հա, քահանա չի լինելու։ Ինչպես որ հայտարարվել էր։ Այսինքն խուսափելու համար ավելորդ բախումներից։ Ինչ է գրված այստեղ։ Գյուղականների անունների ստորագրությունը։ Պլոմբեցիք, որ հանձնեք։ Եվ քանի ժամ հետո պիտի վերցնեք եկեղեցին։ Օրվա երկրորդ կեսից հետո։ Օրվա երկրորդ կեսին։ Թող Աստված ինձ ների իմ արտահայտության համար, հարսանիքի զալի պես դատարկվեց եկեղեցին, որ տրվի կեղծ ծեսերի համար։ Կներեք, իսկ ես ճիշտ եմ հասկանում, եթե թեմական որևէ քահանա այստեղ չի լինելու, իրավունք ունի այլ քահանա ներս խուժել Յոթվերք եկեղեցի։ Տեր հայր։ Ոչ։ Ես գիտեմ, որ կանոնական խախտում է, ճիշտ եմ հասկանում։ Դրա համար մենք ասում ենք, որ սա կոչվում է բռնազավթում։ Բռնազավթում։ Որևէ թեմի քահանա չի մասնակցելու, առաջնորդի օրհնությունն էլ չունեն։ Տեր հայր, 29 միակամ միացան փաստորեն ձեր հայտարարությանը։ Իրենց ստորագրությամբ հայտարարությունն էլ տեղադրված։ Կեցեք բոլորդ։ Ու այս ողբերգական իրավիճակի համար մենք փաստորեն եկեղեցականները դատարկում են իրենց տունը, դուրս են գալիս, այլընտրանք չկար։ Ոչ մի ուրիշ տարբերակ չկար։ Կա տարբերակ, մենակ բախման տարբերակը։ Դե բախումը իրենց համար ամենացանկալի սցենարն է հավանաբար։ Մենք չենք կարողանում իմ մոտիկ ժողովրդին երկուսին բախման տալ, սա անթույլատրելի է։ Իսկ ում հետ բանակցվեց ի վերջո, ես հասկանում եմ, այստեղ գույքն է նաև ամբարվել։ Աստված իմ։ Գուցե դուք խոսեք։ Ինչի համար ասում։ Ի վերջո ում հետ բանակցվեց մինչև վերջ, որ որոշեցիք եկեղեցին, թեմակալ առաջնորդինը գիտեմ, որ խոսել եք և հայտարարությունը տարածեցիք։ Ուզենք, որ հիմա դուրս գան, կարդում շրջան։ Ածան այստեղ հսկում է, հա՞։ Ճիշտ եմ հասկանում։ Իսկ վստահ եք, որ Հովհաննավանքի տարբերակը չի կրկնվի։ Հովհաննավանքը փաստացի օկուպացրել են, տեր հայր։ Հովհաննավանքից դուրս է արվել Տեր Սարգիսը, ընդ որում ուժայինների կողմից է դուրս արվել։ Խորանում նրանք կանգնել են և հարց են տվել։ Եթե Տեր Սարգիսը համարում է, որ կարգալույծ արված է Ստեփանը, ուրեմն պետք է դուրս գա։ Եվ դուրս են արել փաստացի այդ մարդուն։ Աստված մի արասցե, հնարավոր է խորհրդանշական եկեղեցին էլ այդպես զավթեն այս ճանապարհով, թե ձեր մտքով չէր էլ անցնի։ 29 քահանաներս միակամ ենք, ուրեմն այս հարցին էլ կմնանք միակամ։ Աստծո փառք։ Անջատեցի լույսերը, խնդրեմ, և յոթվերքը քահանաներով, նույնիսկ մոմավառը չի լինելու, մոմ վաճառողը չի լինելու։ Դուք էլ այստեղ չեք լինելու վաղը։ Իրենք նաև իրենց մոմ վաճառողին պիտի բերեն։ Խայտառակություն։ Ձեր կամքն է, որ դուք գնաք այստեղից։ Այո։ Չի գալու։ Ես չեմ գալու։ Իմ հեշտը չի, բայց նաև չեմ գալու։ Չեք գալու վաղը աշխատանք։ Եթե հեշտս էլ լիներ, չէի գա։ Միշտ եք ունեցել այս անվտանգության արտանշանը։ Հա։ Լավ, ինչ եք մտածում, հարգարժան քահանաներ, այս վիճակը մինչև ե՞րբ պիտի ձգվի։ Այսինքն ժողովուրդը որոշի, թե ինքը ինչ պետք է անի։ Ժողովուրդը որոշի։ Այո, Դուք մտածում եք, որ գնդակը ժողովրդի դաշտում է։ ես կարծում եմ, որ հավատացյալ ժողովուրդը ի վիճակի է ինքը որոշելու։ Այս պահին դուք, այսպես ասած, պլոմբում եք յոթ վերք եկեղեցին, հանձնում եք մի քանի ժամով Նիկոլ Փաշինյանին իր յուրայինների հետ, այսինքն շրջիկ պատարակ չիներով պիտի գան այստեղ, հա, կներեք, բառեր պիտի Գիտեք, հորինենք գան թե չեն ստիպված։ գա։ Հիմա մյուս կողմից, հենց այս նույն ժամին Երևանում հավաքվել են դիմավորելու վեհափառ հայրապետին, որովհետև վարկած կա, որ հնարավոր է նրան ձերբակալեն հենց օդանավակայանում։ Այս ողբերգական իրավիճակի ելքը դուք մտածում եք, որ միայն հավատավոր ժողովուրդը պիտի տա։ Միայն հավատավոր չէ, հայ ժողովուրդը։ Իսկ դուք մտածում եք, սա ներքին կուսակցական կամ մի մարդու մտածած սցենար է, Կարծում եմ, Սա որ ավելի արտաքին- դրսից է, արտաքին ուժերի։ արտաքին ուժերի։ Իմ կարծիքը այդպիսին է։ Բա հիմա մարդիկ չեն կենտրոնանում այդ մտքի վրա, չեն կարողանում այսքանից հետո հասկանալ, որ չի կարող Նիկոլ Փաշինյանի ճաշակով լինել կամ չլինել վեհափառը։ Փաստորեն չեն կարողանում։ Հիմա փաստորեն վաղը Սուրբ Ամենափրկիչում, այսինքն հրապարակի մյուս հատվածում կլինեն մեր քահանաները, մյուս եկեղեցիներում քահանաները պատարագ կմատուցեն եւ այս եկեղեցին կբռնազավթվի մի քանի ժամով, հույս ունենանք մի քանի ժամով, Նիկոլ Փաշինյանի եւ նրա ԿՊԱ-ականների կողմից, որ գան քաղաքական արշավ անեն եւ ծափահարեն գնան։ Դե որ պատարագ չի լինի, կլինի արշավ։ Փաստորեն հրապարակն էլ են կիսում, Գյումրու հրապարակը։ Չգիտեմ, կարողանան։ Կիսեցին ժողովրդին, կիսում են եպիսկոպոսներին։ Նախավոր է։ Քահանաները հավատացյալների հետ միասին, այսպես ոստիկանների լուռ հսկողության կամ մահացականների լուռ հսկողության տակ փակեցին եւ անջատեցին լույսերը յոթ վերք եկեղեցու, փաստորեն նույնիսկ մոմավառն է դուրս գալիս եւ չի պատրաստվում վաղը այստեղ մոմ վաճառի Նիկոլ Փաշինյանի աջակիցների համար եւ ահա, ինչպես տեսնում եք, պլոմբեցին դռները յոթ վերք եկեղեցու եւ դուրս են գալիս քահանաները տարածքից տեղ տալով գրոհայիններին մի քանի ժամով։ Հույս ունեն, որ Հովհաննավանքի տխուր ճակատագիրը չի կրկնվի այս դեպքում։ Տարօրինակ է, որ գյումրեցիներն այստեղ չեն, բայց հույս ունենք վաղը գյումրեցիները կհավաքվեն եւ թույլ չեն տա, որ կեղծ ծեսերով հերթական եկեղեցին գրավի Նիկոլ Փաշինյանը իր յուրայինների հետ։ Խնդրեմ, ոստիկանները շտապում են ստուգել։ Շնորհակալ եմ Հարգելի ոստիկաններ, այս տխուր տեսարանից կաշկանդված չեք։ Տեղացի եք, չէ՞։ Դուք այսպիսի բան տեսել եք եկեղեցին կողպել ու հանձնել վարչապետին, որ գան ծափահարեն։ Դուք այսպիսի բան տեսել էիք ձեր երկարամյա ծառայության մեջ։ Ու վաղը պիտի այստեղ դուք հսկողություն իրականացնեք, որ հանկարծ որևէ ոչ նիկոլական չներխուժի, չէ, եկեղեցու տարածք, հանկարծ չխանգարի ծափահարություններով ծեսը, բերովի քահանայով, բերովի մոմավառով, բերովի մոմավաճառով։